Մեկ տարի ինչ կորցնել և հենց այս 2024-25 ուսումնական տարում ուսանող դառնալ ցանկացողների համար մեկնարկել է թափուր տեղերի հայտագրումը։ Բացված պատուհանից կարող են օգտվել հիմնական մրցույթից դուրս մնացած դիմորդներն ու դրան չմասնակցած, բայց միասնական քննություններից դրական միավորներ ունեցողները։ Դիմորդը կարող է հայտագրել մինչև 6 բուհ ու մասնագիտություն, եթե սահմանված 2 միասնական քննությունից ունի դրական միավորներ։ Հայտագրման ավարտը հուլիսի 26-ին է, արդյունքները հրապարակվելու են դրանից 4 օր անց։ Արդեն ընդունվածները թափուր տեղերի մրցույթին մասնակցել չեն կարող։ Ազատ տեղերը լրացնելու համար նախապատվությունը տրվելու է հիմնական մրցույթից դուրս մնացածներին։ Անբավարար գնահատական ստացածները բնականաբար չեն կարող մասնակցել լրացիչ փուլի մրցույթներին, նրանք արդեն կարող են մասնակցել, եթե ունեն 1 դրական գնահատական, կարող են մասնակցել հերակայի մրցույթին, հանձնելով այդ անբավարար գնահատական ստացած առարկան նորից։ Այս տարվա շրջանավարտների 72%-ը 14,776 անձ դիմել է 2,117 անվճար և 13,928 վճարովի տեղի համար։ Անվճար ընդունվել է 1,849, վճարովի 7,569 դիմորդ։ Թափուր տեղերի պատկերը տխուր է, անվճար 259 տեղ, վճարովի 5,912-ում։ 8 անվճար 2025 վճարովի տեղ էլ ոչ պետական բուհերինն է եղել, բայց մասնավոր ուսհաստատությունների ուսանող է դարձել 156 դիմորդ, 2-ն անվճար։ Ցանկալի միավորներ ստանալու ճանապարհին հնարամիտ դիմորդներին չեն զսպել նույնիսկ մետաղորսիչները, որ ներդրվել են այս տարի։ Ունեցել ենք դիմորդներ, որոնք երբ մենք ես ճիշտ ասած առաջին անգամ տեսա այդ ականջի մեջ դրվող այդ գնդիկները, որը կարծում եմ շատ վտանգավոր էր և մագնիսով դնում էին, մագնիսով հանում էին, շատ դեպքերում մեզ ներկայացրեցին, որ գնում են բժշկի օգնության են դիմում, որպեսզի հանեն հետո, այնքան խորն էր նում։ Առաջին անգամ տեսանք նաև, որ կարող են կոշիկի մեջ հեռախոս տանել, մի քանի տեղեր էլ նաև տեղադրում էին սանհանգույցներում։ Տարեց տարի նվազում է հատկապես ագրարային և մանկավարժական համալսարանների դիմորդների թիվը։ Ագրարայինը առաջին փուլով ունի 50 ուսանող, մանկավարժականի քիմիա մասնագիտությունն էլ հետաքրքրել է ընդամենը 1 հոգու։ Կրթության փորձագետ Սերոբ Խաչատրյանի գնահատականով առավել դրամատիկ է մարզերի բուհերի վիճակը։ Ընդեղել է քանդվում, այսինքն ընդեղել մանկավարժական մասնագիտություններով չնչին դիմորդներ կան։ Եթե մարզերային բուհերում էլ չեն ընդունվում մանկավարժական մասնագիտություններով, դա արդեն լրջագույն խնդիր է։ Այս տարվա ամենապահանջված մասնագիտությունը ստոմատոլոգիան է, մեկ տեղի համար պայքարել է 2 դիմորդ, գրեթե նույնքան մրցակցային է հանրային քաղաքականություն և կառավարումը, թոփ եզրափակում է իրավագիտությունը։ Սևակ Վարդումյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն,